Ինձ բախտ է վիճակվել վարչապետ եւ նախագահ լինել երկու երկրում, ճանաչված ու չճանաչված, նրանց կազմավորման ամենահետաքրքիր տարիներին, այնպես որ ես իսկապես պատմելու բան ունեմ։ Կյանքի եւ ազատության ղիրքը ռուսական գրախանութների նորույթների շարքում է։ Հայաստանի երկրորդ նախագահի ինքնակենսագրականը առաջինը ռուսալենը տպագրվել։ Ղիրքը ալպինա բուք հրատարակչության ինտելեկտուալ գրականության շարքում է։ Այն նաեւ հայերեն է թարգմանվել։ Հայկական գրախանութներում գիրքը դեռ չկա, ասում են կունենան, պահանջարկ կա։ Գիրքը դեռ չունենք խանութում։ Իսկ պահանջարկ կա, թե չէ, հարցրել են ձեզ, թե ոչ։ Մի երկու անգամ հարցրել են։ Զանգագրատների ցանցում այս պահին գիրքը առկա չէ, սակայն հարցնողներ շատ են լինում, ու այս առումով քայլեր կատարվում են, ու հունվար ամսվա վերջին կամ ամսվա ընթացքում մենք վստահորեն կունենանք գիրքը, որովհետև եթե կա պահանջարկ, կա ընթերցող այդ պարագայում, ապա նաև պարտավոր է գիրքը լինել գրախանութում եւ դրվել ընթերցողի սեղանին։ Երկրորդ նախագահի գրքում պատմություններ են, սկսած մանկությունից։ Այնտեղ կան փաստեր, որոնց մասին առաջին անգամ է բարձրաձայնում Ռոբերտ Քոչարյանը։ Ավելի քան 500 էջանոց գրքում նա բացահայտում է մանրամասներ նաև 1999-ի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության մասին։ Անահիտ Հովանիսյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։